Հարգելի գործընկերներ, ես շնորհակալության առիթ չունեմ պարոն Զեյնալյանին, երկու հարց եմ ցանկանում բարձրացնել, որ կապ չունի քննարկվող նյութի հետ։ Ես մի սփյուռքահայ գործարարի հետ եմ արդեն տարիներ ի վեր առնչվում, նախկինում իմ մասնագիտության բերումով և հիմա էլ, որովհետև հետևում եմ այդ անձի հետ կապված ամբողջ գործընթացներին, որովհետև ենթադրում էինք, որ փոփոխությունները երկրում սկիզբ դրված կարող են նաև այս մարդու ճակատագիրը փոխել։ Հայաստանը այս պահին միջազգային տնտեսական դատարանում է այս սփյուռքահայի գործով, մանրամասների մեջ չանդրադառնամ, նախկին իշխանությունները Սեր Սարգսյանի եղբոր Լևոն Սարգսյանի գլխավորությամբ այս մարդու ընկերությունը ուղակի ունես զրկել են այս մարդուն, նրա ընկերությունը սնանկ է ճանաչվել ամբողջ պետական համակարգի այսպես գործուն մասնակցությամբ։ Բայց նույնիսկ դա չէ էականը, էականը նաև, որ Հայաստանը պատասխանում է, պատասխանող կողմ է, և 2017 թվականից Հայաստանի շահերը միջազգային այդ դատարանում ներկայացնում է կոնցերն Դիալոգ ընկերությունը, շատ հայտնի, և շարունակում է Հայաստանի արդարադատության նախարարությունը այս ընկերության ծառայություններից օգտվել, ուրեմն այս ընկերության բաժնետերը ներկայումս և նաև մասնակից Ռոբերտ Քոչայանի շահերը ներկայացնող փաստաբան Արամ Օրբելյանը, որին մենք ժամական վճարում ենք $250 այս գործով, որը ուրեմն սփյուռքահայի մասով, ուրեմն, հա, ես պիտի ավարտեմ, սա խորը անհանգստության առիթ է, և կարծում եմ մենք այս գործելավոճը չենք կարող հանդուրժել։